Համաշխարհային վիճակագրական տվյալներով 2022-ին քաղցկեղից մահացության ցուցանիշով Հայաստանը 41-րդ տեղում է։ Աշխարհում մինչև 2025 թվականը կանխատեսվում է հիվանդության մինչև 20 միլիոն նոր դեպք։ Այս ամենը հանգեցնում է նրան, որ առաջարկվեն եւ որոնվեն այլընտրանքային բուժման եղանակներ։ Հիվանդության դեմ պայքարի այլընտրանքային աղբյուրների որոնման գաղափարի շուրջ համախմբվել են երիտասարդ գիտաշխատողները։ Միջգիտակարգային հետազոտությունը նպատակ ունի կիրառել նանոկոմպոզիտները որպես նոր սերնդի տեղամիջոցների կրիչներ։ Մենք առաջարկել ենք գրաֆեն օքսիդ պորֆինի եւ գրաֆեն օքսիդ միկրոջենի մուրները, հանդիսանան որպես նոր սերնդի տեղամիջոցների կրիչներ, եւ այս համակարգը հեռանկարային է բժշկության մեջ։ Միկրոջրի մուրը որպես բնական դեղամիջոց ունի հակաօքսիդանտային մեծ ակտիվություն, չունի բացասական ազդեցություն օրգանիզմի վրա։ Գրաֆեն օքսիդը ծառայում է որպես կրիչ միկրոջրի մուրը դեպի քաղցկեղային բջիջ հասցնելու համար։ Հակաքաղցկեղային բուժման այս եղանակը ունի առավելություն գործողների նկատմամբ։ Առաջարկում են այլընտրանք դասական քիմիական դեղամիջոցներին, որոնք չեն թողնում թիրախավորված ազդեցություն։ Հիմնական նորարարությունը նրանում է, որ հետագայում այն կարող է կիրառվել տարբեր դեղամիջոցների նշադրված դեղաչափերի դոզավորված տեղ հասցնելուն, քանի որ ներկայումս կիրառվելիք բոլոր դեղամիջոցները ունեն բազմաթիվ կողմնակի ազդեցություններ եւ դրանք կարող են կրճատել։ Բջջային եւ մոլեկուլային բազմաթիվ հետազոտություններ ցույց են տվել, որ միկրոջրիմուռներից ստացված ակտիվ միացությունները դառնում են բնական հակաքաղցկեղային դեղամիջոց։ Ջրիմուռների կենսազանգվածից ստացված միացությունների մեխանիզմներից է ցիտոտոքսիկությունը, որը նվազեցնում է ուռուցկային բջիջների աճը։ Իմ փորձերը մեր ինստիտուտում դնում եմ պորֆիրիններով եւ սինթեզում եմ նաեւ պորֆիրիններ, որոնք կօգնեն մեր խմբի ֆունկցիոնալացված համակարգերը ստանալու համար։ Նախնական ուսումնասիրության միկրոջրիմուռներում առկա պիգմենտները ունեն չարորակ բջիջների աճը կանխելու, քաղցկեղը ճնշող, գեները խթանելու հատկություններ։ Գիտաշխատողները կարծում են, ստացված տվյալները կարող են բարելավել նորագույն թերապիայի վերաբերյալ պատկերացումները։ Երբ որ ստեղծենք այդ դեղամիջոցը եւ լինի կիրառելի, այսինքն գործենք ունենալու մարդկային առողջ օրգանիզմի հետ, դա նշանակում է, որ պետքա որոշակի պայմանների բավարարի, չլինի տոքսիկ, լինի որոշակի չափերով փոքր։ Հետազոտական երկար ճանապարհը ներառում է ինվիվո փորձեր։ Կոնֆոկալ մանրադիտակով կիրականացնեն բջիջների վիճակի գնահատում հատուկ ներկերով, հետևելով նյութի տեղաշարժին։ Արդյունքները կտպագրվեն բարձր ազդեցության գործակցով ամսագրերում։ Վահե Դավթյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։